Ահա ինչպես է տեղի ունեցել ԲՀԿ ավականու 7-րդ համարին ասֆալտին փռելու ոստիկանության 1 արարով գործողությունը ըստ Մարկոս Հարությունյանի։ Բարի զուն իմաստով փռել են ասֆալտին 2 րոպե պահելուց հետո, նկարահանումները վերջացնելուց հետո ինձ այդտեղ ասում են կարաս գնաս, ազատ ես։ Ձեզ պետք է աղել ընդամենը 2-3 րոպե անոց ուժս ռոլիկ հանրության մեջ ահուս արսապ տարածելու համար։ Հետ սովետական հոգեբանությունն է, շեֆը ասեց, ուսած բոլորը քծված պետք է անեն, կապ չունի նպատակը ինչն է։ Մարդիկ կան, որոնք նույն հերախոսահամարներն են, այդպես նման հերախոսահամարներ ունեն։ Ես դա լիքը մարդ գիտեմ։ Ինչ է գայլա ձերփակը։ Ես կարծում եմ իրանց է անպայմանորեն նույն հերախոսահամարներ ունեցող մարդկանց մենք առաջարկում ենք, որ ոստիկանությունը փռի ասֆալտին։ Տեղի ունեցածը ԲՀԿ-ն չի համարում քաղաքական ճշմարտ փորձ, ընդամենը ոստիկանության ընտրաշավը ստվերող ոչ պրոֆեսիոնալ պահվածք իրավական զրո հիմքով։ Կոչ են անում գլխավոր դատախազությանը քննել ոստիկանության գործողությունների իրավաչափությունը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում շարացյուն բառ ընդհանրապես չկա։ Երեք օսիպիային հարցնում են, ի՞նչ է շարացյուն, ասում են հին ոստիկանները դա գիտեն։ Հին ոստիկանների իմացածի մասին դրույթ չկար։ Եթե դա նոր եզրույթ է, ապա առաջարկում եմ ոստիկանությանը դիմել ազգային ժողովին։ Եթե Օսիպյանի տրամաբանությամբ գնանք, վաղը Երևանում թաղումները եւ հարցանեկները նույնպես փրվելու են գետին։ Դրանք ամենաերկար ավտոշարացումներն են։ Երևի առաջարկենք ոստիկանությանը մեր քաղաքացիներին այսուհետ թաղումներ եւ հարսանիքների տեղաշարժը կազմակերպել կամ երթուղային տաքսիներով կամ մետրոյով։ Իհարկե դժվար է պատկերացնել հանգուցյալին մետրո բարեկամությունից, ասենք, Շենգավիթ կայարան տեղափոխել, բայց այլ տարբերակ չի մնում։ Պետրոս Ղազարյանը խոստովանում է, որ ամենաշատը ապշել է ոստիկանության տեսանյութից։ Պետրոս Ղազարյանի պրոֆեսիոնալիզմը պետք է որ բավականացներ Շարասյան այդ իրեն վստահաբար ծանոթ առանձնահատկությունը հասկանալու համար։ Լևիտանի ձենով, հա, Պետրոս Ղազարյանի ոչ պրոֆեսիոնալիզմը, դա ես քաղաքացի եմ, ես կարամ, ես այդ դիազորությունը ունեմ։ Երեք փարոզուն Նիկոլ Փաշինյանը շատ լավ մեսիջներ տվեց, որ պետքա կայունություն լինի, պետքա ստաբիլություն լինի, քաղաքական ներվ չկա եւ այն չկա։ Ես ուզում եմ Օսիպյանին ասեմ, դու ես էլ լսի, որտեղ դու հենց մնացել ես այն միտինգի ելույթի տակ։ Հիմա արդեն հակառակ բանը ասվել, ուրիշ մեսիջա եկել։ Այսքանից հետո ըստ Մարկոս Հարությունյանի եւ Պետրոս Ղազարյանի կորեկտ կլիներ ոստիկանությունը ներողություն խնդրել կատարվածի համար։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։